Դու առաջինը պիտի գնայր ասեր, եղբայր եկեք շուտ անենք, ուղղակի այս սխալը մի հատ ուղղեք, բան անենք, տանենք շուտ այս հարցերը լուծենք։ Հիմարի տեղադրել մեզ բոլորիս ինչ է անում։ Այո։ Այո։ Ես հիշում եմ, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարակապ հայտարարեց, որ իշխանության նկատի պատերազմի ուժերը կուսակցությունը կոնկրետ չի նշում։ Հետո 2008 թվականին պարզվում է հիմա, որ համագործակցել է պատերազմ բերողի կամ ըստ էության գրանցել է արդեն պատերազմի ուժի ներկայացուցիչները։ Ինչքան գիտեմ, ՄԱԿ-ի Ինչ արտգամավորել է։ Ահա։ Ինձ հետաքրքիր է, դուք բարձր ինձ եկենտով իրոք շրջահայաց, դուք չեք տեսնում իմ հետ համագործակցության ժամանակ, թե հետագայում ինչպես ասացիք, որ հավաքագրվել է այլ ուժերի կողմից։ Մի փոքր հարց, ի վերջո դուք հաստատում եք, ժխտում եք այն փաստը, որ 18 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը իրոք Նիկոլին ասել է Նիկոլ ջան, դե ժամանակն է հողերը պետք է տաս, երբ որ հյուրընկալվում էր։ Եվ ըստ էության Նիկոլ Փաշինյանը այս վերջի 3 տարին կրկնում է ու ընդունում է, որ գիտակցված է գնացել Արցախը հանձնել։ Եվ այսօր հանձնում է, հայտարարում է, որ հանձնել է, որ Հայաստանը թոքից ազատի, թագարտից ազատի, ու հիմա ժողովրդին ասում է, այս խաղաղություն եմ բերել ժողովուրդ չեմ, տեսեք հանձնել եմ, այդ փողերը բանակ չեն տալիս, ձեր համար ասֆալտ եմ անում, դպրոց մանկապարտեզ եմ կառուցում, թոշակներ եմ հետ վճարով ավելացնում, այս կարգախոսով դնում են դրության։ Մենք ինչ գաղափարախոսություն, կարգախոս ենք հարկադրելու այս ընդրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը։ Մի անճշտություն միանգամից իմ աչքին ընկավ ձեր ասացի մեջ, որտեղ դուք ասում եք ինքը ասում է փող չենք տալիս բանակին, չգիտեմ ինչի վրա ենք ծախսում, մինչդեռ բառացիորեն երեք ասեց, որ պարզ չի այս պատկերը ինչ համար ենք ուտակում, սաղ տալիս ենք բանակին միլիարդներ, բաներ եւ այլն, այսինքն մի քիչ չի բռնում, բայց դե լավ, այնտեղ շատ բան կար ձեր ասացի մեջ, որ չէր բռնում, հիմա այս կփորձեմ պատասխանել։ Նախ իհարկե, այս ինչ ծանր մեղք կա գործել առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը, որ 2008 թվականին համագործակցել է մի մարդու հետ, որը 2020 թվականին պատերազմ էր բերելու հայ ժողովրդի գլխին։ Ահավոր ծանր մեղք կա, որտեղ պետք է պայծառատեսություն ունենար 2008 թվականին հասկանար, որ ապագա գործարար աղետաբերի հետ գործ ունի, չէ՞։ Դուք եք բանանում ակնարկում։ Շնորհակալ եմ։ Եթե այդ եք ակնարկում, ես անգամ կարծում եմ պատասխանելու բանել, պատճառել չունեմ, հիմք էլ չունեմ։ Առավել ևս, որ պատասխանեմ նաև ձեր հարցի մեկ այլ մասին, երբ որ ասում եք, բա միթե պարզ չէր Նիկոլ Փաշինյանը ինչ էր, բայց ով էր, դուք կարծում եք Հայ ազգային կոնգրեսում մեկը կար, որ Նիկոլ Փաշինյանին տեսնում էր Հայաստանի պետության ղեկավար։ Ես անձամբ այդ տարիներին, երբ որ իր հետ համագործակցում էի, ես իրան ասենք մարզպետի տեղակալի պաշտոնից ավել չէի էլ տեսնում ու չէի տա։ Ինքը կոպիտ ասած մեր հանրահավաքների DJ-ն էր։ Ինքն էր վարող էր էլի, հանրահավաք վարող, դա էլ շնորհքով անում էր։ Մեկ-մեկ իհարկե չափերը բաներ անում, շնորհքով ներխուժում էր, ասենք մի քիչ չափերը անցնում էր, բայց դա էր իր դիրքը, դա էր իր շնորհքը։ Ու ցավոք սրտի այդ շնորհքը ու այդ ձիրքը այսօր դարել է գլխավոր հատկությունը, երբ որ ընտրում են պետության ղեկավարի։ Ոչ թե մտածում են նրա ստրատեգիական, ռազմավարական կարողությունների մասին, ոչ թե մտածում են նրա, ասենք, միջազգային հարաբերություններում ինչ-որ բան հասկանալու, աշխարհակական իրողությունները հասկանալու, ոչ թե մտածում են նրա վճռականության մասին, ռեֆորմներ անցկացնելու ունակության մասին, չէ, ասում են լավ է շշպռում, լավ չոտկեց, լավ, չգիտեմ ինչ արեց, կոխեց եւ այլն եւ այլն։ Ահա, այդ ամեն ինչը Նիկոլը կարողանում է լավ անել, այդտեղ բանա ճիշտ է, ստիպված մենք էլ պետք է իր այդ մրցենք այդ հարցում ու կանենք, բայց հարցը այն է, որ ով էր իրան տեսնում պետության ղեկավար։ Մենք տեսնում ենք, Հայ ազգային կոնգրեսը երբևիցե ասել է, որ
Նիկոլ Փաշինյանին տեսնում է պետության ղեկավար, այդպես բան մեզնից լսել եք։ Մենք իրան իր ընտրարշավում մասնակցել ենք, մենք իրան աջակցել ենք։ Դա մեր մղձավանջային երազում մենք չենք տեսնի, որ Նիկոլ Փաշինյանի նման մարդը կարող է լինի պետության ղեկավար։ Ի՞նչ մասին եք խոսում։ Հա, միտինգների DJ, հա, կարա, լավ էր, բայց չէր համոզում, որպես այդ դերում իր պրոֆեսիոնալիզմը ձեր համար համոզիչ չէր, շատերի համար համոզիչ էր։ Այդ գործում լավ է, չէ՞, ձիրք ունի, շնորհք ունի։ Մանիպուլյացիայի, խաբեության, ստորության, սաղին կրուտի տանելու այդ հարցերում ֆանտաստիկա է։ Ուղղակի այն ժամանակ ինքը Տեր-Պետրոսյանի համակարգի մեջ էր, իրան չենք թույլ տալիս մանիպուլացնել, ստորություններ անել, բան անել, խաբեությամբ զբաղվել։ Երբ որ ինքը դառավ ինքնուրույն լիդեր, բոլոր չափերը ու սահմանները անցավ։ Ինչ ա եղել։ Հա, պայծառատես չէր Տեր-Պետրոսյանը 2008 թվին, այդ չկան, այդ լավ, դրա համար կարող ենք ներողություն խնդրենք։ Վերջ, հա։ Էլի հարց կա։ Հա, ո՞րն է։ 18 թվականին երբ հանդիպեց Նիկոլ Փաշինյանը դուրս առանձնական իրոք առաջարկել է Հա, ինչ լավ է հիշացրիք։ Այս հարցի պարզաբանումը այնքան ենք տվել։ Ուրեմն իրականում Տեր-Պետրոսյանը դիմել է 3 խնդրանքով։ Ինչ խնդրանքով նա դիտողությամբ խնդրանքով իր համար շատ կարևոր պետության համար կարևոր բաներ արվեն։ Մեկը եղել է այս, որ ինքը ասել է դու հրապարակի Սերժ Սարգսյանի կողմից ստացած վերջի փաստաթուղթը։ Շատ կարևոր է, որ դու այդ պլանկան դնես եւ դա քեզ կօգնի հետագայում, ասենք, ավելի հեշտությամբ լուծել հարցերը կարգավորման հետ կապված, նաեւ բոլորը կտենան ինչ ժառանգություն է ստացել։ Սա մեկ։ Իդեպ Տեր-Պետրոսյանը այդ բանը արել էր նաեւ 2007 թվին, դուք գիտեք, 2007 թվին ինքը հրավիրել էր ամերիկյան դեսպանին, ասել էր, որ հիմա անկախ նրանից ով կդառնա նախագահ 2008 թվին, Սերժ Սարգսյանը թե ես, ճիշտ կլինի, որ այդ մադրիդյան սկզբունքները հրապարակվեն։ Այսինքն ֆիքսվի, որ դա պաշտոնական բան է, որից հետո նոր նախագահին ավելի հեշտ կլինի կարգավորման ուղղությամբ գնալ։ Եվ արեցին։ Առաջին անգամ հրապարակվեցին այդ սկզբունքները 2007 թվականի դեկտեմբերին։ Այդ հանդիպումներից հետո այդ Տեր-Պետրոսյանի բանն էր։ Նույն բանը Իրանը ասել է հեշտացնենք այդ process-ը կարգավորման, որ նաև որ հանրությունը իմանա ուր է գնում եւ այլն եւ այլն։ Հիմա սա մեկ չարեց, ասեց ինձ ոչ մի նոր բան չասեց եւ այլն, չարեց։ Հետո մի անգամ արդեն կապանի բանի ժամանակ, տեսեք այդ հանդիպումը 18 թվին էր, իսկ ինքը կապանի 20 թվին հրապարակեց Կրակովյան փաստաթուղթը, ոչ թե այն վերջի բանը փաստաթուղթը։ Չնայած հա կարող է Կրակովյանն էր վերջինը, լավ, հրապարակեց դա, բայց ինչքան ուշացումով եւ այլն եւ այլն։ Երկրորդ խնդրանքը ո՞րն էր, դա խնդրանք չէր, խորհուրդ էր, որ դու շատ խաթարել ես քո հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Անվստահելի ես իրանց համար դարել։ Պետք է Ռուսաստանը պետք է սիստեմային աշխատել, նախարարությունների միջոցով, տարբեր բաներ, դու ամեն ինչ դադարեցրել ես։ Գնա այդ հարաբերությունները բան արա, ավելի լուրջ աշխատանքային մակարդակի վրա բարձրացրու։ Եվ երրորդ բանը, դա էլ ես կարծում եմ, որտեղ ոչ մի ամաչելու բան չունենք, խոսքը գնացել է նա մասին, որ Վանո Սիրադեղյանին հետ բերվի հայրենիք, թույլ տրվի, որ ինքը վերադառնա հայրենիք։ Դա էլ մերժել է Նիկոլ Փաշինյանը։ Էս է եղել։ Ուրիշ ոչ մի բան այդտեղ չի քննարկվել։ Ինչ հողեր հանձնի, մի հանձնի։ Այդ Նիկոլին դի հավատանք, որ ամեն րոպե սուտ է ասում։ Ես ասեմ, հենց այդ պատճառով, որ ինքը այդքան սուտ ձևին, այդքան կեղծ ներկայացրեց այդ հանդիպման արդյունքները, Տեր-Պետրոսյանը իր հետ էլ ոչ մի անգամ ոչ հանդիպել է, ոչ էլ ուզում է հանդիպի։ Որովհետև գիտեք, մարդիկ կան, որոնց հետ հանդիպելը միայն վնասակար է։ Եվ քեզ համար, եւ երկրի համար,
Այ Նիկոլ Փաշինյանը տես մարդկանցից մեկն է։ 26 թվականին ինչ հակադրել Նիկոլ Փաշինյանի կարգախոսին պետք է հարկադրել այն ինչ որ ես ասացի, իրական խաղաղության ծրագիր, ոչ թե այս փուչ ստից կեղծ խաղաղությունը, որ միջև Ադրբեջանի ստորագրությունը չունենք ու ունենք բազմաթիվ պահանջներ, որոնք շատանում են։ Այսինքն երևում է, որ ոչ միտեղ չի տանում, իսկ օգոստոսյան այդ հռչակագրով ստեղծվում է տրիպ միջանցքը, որը ունի շատ միակողմանի աշխարհակական առումով, շատ միակողմանի սպասարկում Իսրայելի շահերի, Միացյալ Նահանգների եւ անտեսում է Իրանի, Չինաստանի, Հնդկաստանի եւ Ռուսաստանի շահերը։ Ընդ որում նաև սահմանափակում է մեր ինքնիշխանությունը, որովհետև երբ որ դու գալու ես մի խաղաղության, որի հետևանքով լոգիստիկ բացարձակ կախվածության մեջ ես հայտնվում Ադրբեջանից, դա խաղաղություն չի, դա բան է, ինչ ասեմ, վասալային պետության, դա ադրբեջանացում է։ Դրա համար մենք ասում ենք, պետքա, հա, ու իդեպ նաև ասում ենք, որ սա նաև բան չունի, ապագա չունի այս խաղաղությունը, որովհետև դու վերածում ես այս միակողմանի լուծումով Հայաստանը վերածում ես պրոքսի պատերազմի թաթերաբեմի։ Հետևաբար մենք ասում ենք, եթե մենք ինքնիշխան պետություն ենք, մենք այս մեր ձեռը պիտի վերցնենք եւ Սյունիքը, Զանգեզուրը, որը աշխարհակահաղական նշանակություն է ձեռք բերել որպես տրանզիտային մի կարևոր տարածք, մենք այդ բանը պիտի ծառայեցնենք ամբողջ աշխարհին եւ ընդ որում հաստատելով աշխարհակահաղական բալանս։ Եվ ամենակարևոր հարցը որ դիլուծենք այդ առումով կառուցենք բանի Հայաստանը Իրանին կապող երկաթուղի։ Ներգրավելու ասացի արդեն BRICS երկրներին։ Այս արդեն խաղաղության ծրագիր է։ Ալտերնատիվ ծանրակշիռ մեր ինքնիշխանությունը ու անկախությունը ապահովող, մեզ իսկապես տրանզիտային հաբ դարձնող այս է ծրագիրը։ Այս լոզունգով գնանք մենք այդ մոնոպոլիան, խաղաղության կեղծ մոնոպոլիան, որը Նիկոլը ձեռք է բերել, մանտրայի նման ամեն օր խոսալով խաղաղության օրակարգի մասին, մենք իրան կզրկենք այդ մոնոպոլիայից եւ իրավամբ կզրկենք, որտեւ ինքը խաղաղության մասին է խոսում։ Խաղաղության օրակարգի մասին խոսելա միջև պատերազմն էլ, դա էլ ձեզ կարող եմ այդ սաղ փաստերը ապացուցել։ Ինքը խոսում է խաղաղության օրակարգ, բայց ոչ ոք այդքան շատ պատերազմ չի բերել Հայաստանին, ինչքան բերել է Նիկոլ Փաշինյանը։ Այս փարիսեցիությունը, այս կեղծավորությունը իրա, մենք պետք է բացահայտենք։ Իսկ պիտի բացահայտենք, այո, մեր իրատեսական ալտերնատիվ պլանով, որը դա անգամ կարելի ասել ալտերնատիվ չի, ինքը ալտերնատիվ պլան չի, ինքը միակ պլանն է խաղաղության, տևական, իրական խաղաղության միակ պլանն է։